Ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված խաչքար իսպանական քաղաքում քաղաքային խորհրդի կողմից հայոց ցեղասպանության փաստն ընդունելուց 2 ամիս անց տեղի ունեցել խաչքարի հանդիսավոր բացումը։ Ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված խաչքարը տեղադրվել Իսպանիայի Բենլամդենա քաղաքում քաղաքային խորհրդի կողմից հայոց ցեղասպանության փաստն ընդունելուց 2 ամիս անց Պարկե Պալոմա անունը կրող քաղաքային այգում տեղի ունեցել խաչքարի բացման հանդիսավոր արարողությունը, որին մասնակցել են Բենլամդենայի քաղաքապետը, նրա տեղակալն ու բարձրաստիճան այլ պաշտոնյաներ։ Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված այս խաչքարը նաև հոգևոր ու մշակութային խորհրդանիշ է, նշել է Բենլամդենայի քաղաքապետը, իսկ նրա տեղակալ Աննա Շերմանը ընդգծել է. «Մեզ համար մեծ պատիվ է, որ հայերը հենց մեր քաղաքն են ընտրել իրենց պատմության կարևոր էջի հետ կապված այս խաչքարը տեղադրելու համար»։ Խաչքարի բացմանը ներկա է եղել և շնորհավորական խոսքով հանդես եկել Իսպանիայի մեր երկրի դեսպան Ավետ Ադոնցը։